Բարի երեկո, սիրելի բարեկամ։ Շարունակում ենք մեր ճանաչողությունը Սուրբ Գրքի Աստծո խոսքի տերունական պատգամի եւ Լեռան քարոզ իր առաջին փուլը այսպես ավարտելով մեր Տերը, երբ խոսում էր այն ձգտումի աստվածնմանության մասին, թե ինչպես պետք է խորել եւ մտածել այ մեր կյանքում տեղ գտած բոլոր տեսակի երևույթները պատճառների վերաբերյալ մեր զգացումը, մեր լուծումները առաջարկելուն, միևնույն ժամանակ նա չէր վարանում մեզ ամենադժվար կացության և մտածումների առջև դնելու։ Մենք տեսնում ենք, որ նա անընդհատ համեմատություն էր անում հին առաջագործության կամ հին կտակարանի և նոր առաջագործության, նոր կտակարանի միջև, իր պատգամի միջև, և նա անընդհատ մեզ մղում էր դեպի զարգացում, դեպի հոգևոր կատարելություն, դեպի ձգտումը ի վերջո միանալու, աստվածանման դառնալու, այնպես ինչպես ինքը մարմին առավ, մարդացավ Աստծո որդին և մարդուն մղեց դեպի Աստված գնալուն։ Մարդուն մղեց կատարելապես ընդունելու, հասկանալու, որ Աստված իր հետ ապրում է, իր հետ գործում է, իր հետ ամեն օր կշրջագայում է, նրա ոչ միայն կողքին է գտնվում, այլ ամբողջությամբ գրկած և ողջագրված է մարդու հետ։ Եվ այդ Աստծո սիրո ամենաբարձր արժեքն էր, որ մեր Տերը փոխանցում է մեզ, որպես ձգտում ընթանալու դեպի այն մեծագույն իրականությունը, որտեղ կատարելությունն է թակավորում։ Եվ այդ իմաստով այդտեղից բխած մեր Տերը մյուս հատվածներում շարունակությամբ խոսում է մեր կյանքում տեղ գտած տարբեր երևույթների, բարեպաշտական երևույթների մասին, որոնք կարող են մեզ մղել այդ կատարելության ճանապարհին, մեզ մղել ապրելու դարձյալ վերստին մարդկային խաղաղ ներդաշնակության մեջ Աստծո ներկայությամբ և Աստծո օրհնությամբ։ Եվ ինչ է ասում, խոսում է ողորմության մասին, արդ լսենք, թե ինչպես է մեզ ուղղում մեր Տերը, առաջնորդում այդ ողորմության մեջ գտնվելու համար։ Զգուշ եղեք, որ ձեր ողորմությունը մարդկանց առջև չանեք, որպես թե այն լիներ ի ցույց նրանց, այլապես վարձք չեք ընդունի ձեր հորից, որ երկնքում է։ Այլ երբ ողորմություն անես, փող մի հնչեցրու քո առջև, ինչպես անում են կեղծավորները ժողովարաններում և հրապարակներում, որպեսի փառավորվեն մարդկանցից։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այդ իսկ է նրանց վարձը։ Այլ երբ դու ողորմություն անես, թող քո ձախ ձեռքը չիմանա, թե ինչ է անում քո աջը, և որպեսի քո ողորմությունը ծածուկ լինի, և քո հայրը, որ տեսնում է, ինչ որ ծածուկ է, կհատուցի քեզ հայտնապես։ Ինչ է ողորմությունը։ Ողորմությունը այն անվճար, անվարձահատույց իրականությունն է, իրողությունն է, իրադարձությունն է, երբ մենք կատարում ենք առանց ակնկալի կունենալու, առանց սպասելու դրա դիմաց, թե ինչ մեզ կտան։ Եվ ամենամեծ ողորմածը կամ ողորմության ամենամեծ օրինակ Աստված ինքն է, կյանքի պարգև տալով և ընդհանրապես մարդկանց վրա իր մեղմությամբ և ողորմությամբ նայելով, Աստված անընդհատ այդ ողորմության ճանապարհով ոչ թե ակնկալիք ունի մարդկանցից ինչ-որ բան ստանալու, այլ ակնկալիք ունի մարդկանց կյանքը կանոնավորելու և ուղղելու դեպի հավիտենականություն, ուղղելու այն բնական միջավայրին, որտեղից մարդը եկել է։ Ողորմություն այդ ձրի վարձն է, և Աստված այդ ձրի վարձը անընդհատ տալիս է։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր հայրերը անընդհատ, երբ խոսում են Աստծո դատաստանի մասին, նրան հրավիրում են ասելով, որ արդարությամբ մի դատիր մեզ, այլ քո ողորմությամբ գտա։ Եվ այդպես էլ այդ տրամաբանության շարունակությամբ նրանք շեշտում են մեր հայրերը ասելով, որ հույսը դիր Աստծո անարդարության վրա, Աստված անարդար է, և հույսըդ պետք է դնես այդ անարդարության վրա, որովհետև եթե Աստված արդար լինի, դու էլ դժողքում կլինես այս իսկ վայրկյանին։ Եվ Աստծո այդ անարդարությունը չակերտավոր, Աստծո ողորմությունն է։ Արդարությամբ չէ, որ Աստված մոտենում է մեզ, այլ ողորմությամբ, և մեզ էլ օրինակ է դառնում։ Մի փորձեք ձեր արդարությունը պարտադրել ուրիշներին, մի փորձեք ձեզ կարծել ամենաարդարը,
Եվ այդ ամենաարդար լինելու սկզբունքն է, որ քայքայում է հանրությունը, քայքայում է ժողովրդին, քայքայում է մարդկային հարաբերությունը։ Եվ ես կարծում եմ, որ ամենաարդարը ես եմ, արդարը ես եմ, իմ արտահայտած մտքերը, իմ գործողությունները ամենաարդարն են։ Դա մեր պատկերացրած արդարությունն է։ Բայց լավ, եթե ես այդպիսին եմ, ուրեմն ամենաարդարն ու ամենապարզն ու ազնիվը եղող Աստված ինչպես կվերաբերվի իմ հանդեպ, իմ գործողությունների, իմ քայլերի նկատմամբ։ Եվ ողորմությունը չի կարող լինել որպես ակնկալիք, չի կարող լինել առևտրի նյութ։ Այստեղ մեր Տերը երկու իմաստով է խոսում այդ մասին։ Նախ, որ այդ միջավայրում գտնվելով տեսնում էր, որ մարդիկ, ովքեր որոշակի կարողություններ ունեն, նրանք անընդհատ այդ ողորմության ճամփով փորձում էին գնել թե Աստծուն, թե մարդկանց, առանց մտածելու, որ այդ ճանապարհ ոչինչ չեն կարողանել։ Նա այլ օրինակ էլ է տալիս, հարուստ փարիսեցի օրինակ, երբ նա տաճարում խոսում էր այդ մասին, ասելով, որ ինքը հարկ ու տուրքը վճարում է, շնորհակալություն, որ այսպիսի կարգավիճակ ունի հանրության մեջ, անընդհատ ողորմություն է անում աղքատներին, և այդ ճանապարհով փորձում էր առևտուր անել։ Դա յուրաքանչյուրս ենք։ Մեր մաքուր աղոթքը, մեր գործողությունները մաքուր չեն կարող միտված լինել գնելու ինչ-որ բան։ Եթե մենք ողորմություն ենք անում, եթե մենք մասնակցում ենք, այդ ողորմությունը չի կարող լինել ոչ մեզ համար փառք գնելու, ոչ էլ ինչ-որ ձևով մեր այսօրվա տերմինաբանությամբ PR-ը անելու։ Դա չի կարող լինել։ Մյուս կողմից, մենք գիտենք, որ հանրային կյանքում, երբ նվիրատվություններ, ողորմություններ են անում, մարդիկ նաև ինչ-որ կերպով քննադատվում են, որ անունները գրվեց կամ հայտնվեց և այլն։ Դա լավ է, երբ մարդիկ իրենց կողմից են անում, այն իմաստով, որ օրինակ ցույց տան, թե ինչպես պետք է լինել հանրային կյանքում, այն բարիքները, դրանք կլինեն նյութական կամ այլ կերպ, որոնք դու ստացել ես, կարողացել ես ձեռք բերել, Աստված օրհնել է ունենալու համար, մենք պարտավոր ենք նաև բաժին անելու նրանց, ովքեր չեն կարողացել այս կամ այն պատճառով գտնվել այդ իրականության մեջ։ Դրանք կլինեն անհատներ կամ հանրային կյանքի կառույցներ, ինստիտուտներ, դրանք կլինեն միջավայրեր, այնտեղ մեր մասնակցությունը, մեր այսպես կոչված ողորմությունը, խոսելը նրա մասին, դա նույնիսկ գովելի է, որպեսզի շատերին օրինակ դառնա, որպեսզի շատերը կարողանան սովորել։ Ի վերջո մեր կյանքը նաև մեկս մյուսից սովորելու ընթացք է։ Եվ երկրորդ պարագան, որ մեր Տերը անընդհատ շեշտում է, մի փորձեք այդ ողորմությամբ Աստծու հետ առևտրի մեջ լինել, մի փորձեք գնել նրան։ Եվ օրինակներ կան համաշխարհային պատմության մեջ, որոնցից մեկը շատ եմ սիրում, թե ինչ է նշանակում ողորմությունը։ Ասվում է, որ ֆրանսական հեղափոխության ժամանակ, դրանից հետո, երբ Նապոլեոն Բոնապարտն էր իշխում Ֆրանսիայում, զինվորներից մեկը դատապարտված էր մահվան պետական դավաճանության համար այդ մեղադրանքով։ Եվ այդ զինվորի մայրը մոտենում է կայսրին և ասում, թե խնդրում եմ ողորմություն արա իմ զավակի նկատմամբ։ Կայսրը մերժում է, ասելու, որ քո զավակը ողորմության արժանի գործ չի կատարել, որ ես ողորմեմ, այլ արդարության պետք է դատեմ իրեն։ Եվ մոր պատասխանը ուղղակի ցնցող էր, ասելով, որ եթե իմ զավակը ողորմություն կատարելու արժանի գործ արած լինել, քո ողորմությունն էլ ողորմություն չէր լինի։ Եվ սա է իրականությունը։ Մենք շատ հաճախ շտապում ենք, շատ ենք շտապում գտնելու մարդկանց սխալը և ոչ թե բարիքը, և խոսելու դրա մասին, ոչ թե բարիքի մասին։ Շատ հաճախ շտապում ենք, ինչպես շեշտեցի, մեր արդարությունը, այսպես ասած, իրագործել, պարտադրել ուրիշներին, փորձել մեզ ինչ-որ կերպով առանձնացնել, բաժանել այդ իրականությունից և այդ ճանապարհով դատել մարդկանց ու դատապարտել նրանց, ոչ թե անպայման օրինական գետնի վրա, այլ հարաբերությունների մեջ, մերժելով, հեռացնելով նրանց մեր կյանքից։ Եվ այդպիսի ողորմության մասին է խոսում մեր Տերը, ողորմությունը սահման չի ճանաչում։ Փորձեք այդպիսին լինել, փորձեք այն, ինչպես ասվեց նախորդ
հաղորդման ժամանակ կատարյալ լինելու այդ շարժման ձգտումի գործընթացի մեջ մեծագույն նշանակություն ունի ողորմությունը երկու իմաստով, թե նյութական, թե հոգևոր։ Միայն թե դա միտված չլինի առևտրի, միայն թե դա միտված չլինի սակարկությունը, որովհետև այդ ողորմությունը այլևս ողորմություն չի լինի։ Եվ թող Աստված մեզ այնքան կամք, ուժ, մտածում տա, որպեսզի մենք կարողանանք իսկապես այդ երկու առումներով էլ ողորմած գտնվել բոլոր նրանց համար, ովքեր դրա կարիքը ունեն, եւ յուրաքանչյուրն ունի դրա կարիքը։ Եվ նաեւ հայցենք Աստծո ողորմությունը մեր կյանքի համար։ Եվ խնդրենք մեր հայրերի խոսքով, թե արդարությամբ չդատես մեզ, այլ քո ողորմությամբ գթություն արա մեր հանդեպ։ Խաղաղություն բոլորիդ, եւ թող Աստված իր ողորմությամբ պատի եւ առաջնորդի մեր կյանքը, ամեն։